Հարգելի, հարգելի մեղվապահ ընկերներ, այսօրվա հաղորդում ճիշտ է այնքան բուժման մասին չի լինի, ընդհանրապես միշտ բուժման թեմաներ դնելուց, չգիտեմ դուրն էր գալիս ա թե չէ մարդկանց, հիմա մտնում նայում են, չեն նայում, էդ իրանց գործն ա։ Դե իմ հիմնական ցելն ինչն ա, որ աշխատել եմ միշտ լավ բան անեմ մեր ազգի համար, որտեւ ստեղից, ասենք, շատեր որ սովորել են, եկել են, բան են արել, նայել են, մեթոդն հասկացել են, գնացել են, փորձել են, հիմա իրենք մեղվի փոխարեն 50 են պահում, կորուստ չունեն, անգամ ստեղ գյուղի ինստիտուտից պրակտիկա են բերի իմ մոտ ուսանողների, պրակտիկա եմ անցկացրել, դրա համար գումար եմ ստացել, նվեր եմ ստացել, մի երկու մեղվապահ էլ տեսել եմ, որ են թանկանոց փեթակն, որ ավտոմատ քամվում ա, պլաստիկ վերխով, որ ռուժկով, կլապանով բացում են, իտևից թափում ա, մեկ-մեկ տղեկ դնում են, դրանից էլ նվեր են տվել։ Ինչի համար, էսի ասեցի, որ ուրիշ ազգն, ուրիշ ազգ ընդհանրապես, բացի մեր հայ ազգից, նախ լռը մեր հայ ազգն ա սովորացնում իրանց ամեն ինչը, եթե հայ ազգ չլինի մի գործի մեջ, դե դժվար թե մի բան նորեն անեն, բայց գնահատում են, իսկ մենք մեզի միշտ վարկաբեկելով առաջ ենք գնում։ Երկուս ընկեր նայ ախպեր, մտայ կարդացինք, ոչ էլ գրանցում կա, ոչ էլ հասցե կա, պրոստո լևի են։ Ես հասկանում եմ, էդ որտից ա գալիս։ Մի հատ կարգին բան ասա, ասնանք, առաջ դասարանի տառ ա սովորացնում։ Դե ցավը տանեմ, կարճ բացատրեմ, եթե ուզում եք լավ բան ասեմ, մեղվի տզերի, հիվանդությունների բուժման համար ասեմ, կարճ, կոնկրետ, որ երկու բառ ես ուզում լսես։ Դե այդքան պերեդվինուտի մարդ ես էլի զարգացած, ջերմային մշակումով լրիվ հիվանդություններ բուժվում ա, դիզն էլ թափվում ա։ Դու կարաս դալշե չլսես, էսի էն սովորական մարդկանց համար եմ բացատրում։ Ջերմային մշակում արա պրծի։ Էդի շատ ընտիր, 100% ա մաքրում։ Մի հատ դիզ չի մնա վրեն, ոչ մի հիվանդություն, որ մեղուն էլ հիվանդ ա վերանում տեղուն, հատիկով ա վերանում, ոչ թե օբշի։ Այսքան էս զարգացածների համար, որ ասենք, մտնում են, կարդում են, լսում են, պրծում են, մի հատ էլ սիրուն կում ախպեր, բան չասիր, հա, ասենք, ստից խոսացիր, երկարացրիր, կարճացրիր ժամի համար։ Նախ ես գումար չեմ ստանում ժամի համար, էդ էլ ասեմ։ Ոչ մեկը, ոչ էլ ես դրա կարիքն ունեմ, որ ինչ-որ տանջվեմ, ինձ խայտառական է, որ իբր 2 կոպեկ փող պիտի ստանամ։ Ես նորմալ, որ ասում ա, ապրում եմ, ոչ էլ տենց ես իմ ձևական քյուրտա ես իմ ինչեր եմ ուտում, սովորական գյուղացու պես, ինչ առաջ կերել եմ, ավելի շատ ես այդ սննդամթերքներն եմ ուտում, քաց թե ինչ որ խանութի չիպս կամ ես իմ ինչ, կամ իմպորտնի ես իմ ինչ անում տնեմ ես իմ ինչ, լե մեր սարքածն ենք ուտում։ Դրա համար էլ նստած կարում եմ խոսամ։ Եթե իրաց պես չիպս ուտեի, երևի հիմա արդեն չկարանայի խոսայի։ Դե լավ, էդի անցնենք մի կողմից, պրծանք այն բողոքականներից, որ մտնում սայթի մեջ, գրելու պատճառ ես գիտեմ, որտեւ ես այս բուժումներն, որ ասենք, ասում եմ մեր մարդկանց, մեղվապահներն ինչ նպատակով։ Ես լավ գիտեմ մեր մեղվապահների վիճակն, ես լավ գիտեմ, որ շատ վատ ա վիճակն ֆինանսական տեսակետից լրիվի մոտ, որտեղ մի հոգի աշխատում ա, յոթ հոգի նստած են այդ մի հոգու վզին, կաշխատա, կարտոշկա կարտադրա, իմպորտին կբերեն, որ խանգարեն, մեղր կարտադրա, կեթան կիտայսկի մեղր կառնեք, ասեն, թող վրեն էժանով կտա, կառնայ կամ թոտա տանայ ծախե, չէ, վատ մեղր ա, իրար պաստավի տանելու, կարող ա կարտոշկա ցանե տան դաշտի մեջ մեքենա քշեն փչացնեն, արտն չորնա պաժարտան փչացնեն, որ ոչ ինձի, ոչ քեզի են քաչալի գլխի պես։ Ամեն ինչ հնարավոր ա սպասել ա մեր ազգից, որտեւ եթե ես չունեմ, դրան էլ չլինի։ Այդ վարիանտն ա մեր մոտ։ Եթե ես մանկավարժ չեմ, կային երեխեքին ասեմ, էդի լավ մանկավարժ չի, էդի չգիտեմ, կա որ այտենց այդ լավ իմացողներ են, մաթեմատիկական խնդրի հիմքերին չի, որ ասենք բանաձևն իմացար կլուծես։ Երկար բացատրում են ինչ համար, որ խնդրի իմաստն հասկանաս, ինչ պետք է անես, Իմ միակ տեսակետը, դե ես բան չեմ, որ ասում է պատմաբան ստեմ պատմեմ։ Իմ միակ նպատակը պռացես են բացատրեմ, հասկանա, որ տեղն օգտագործա իրենք օգուտ ստանան, որ տեղը անուն տվի, օգտագործման ձևն չասի, Սևանում ցույց տվի, էդի ոնց կան այդ խեղճ մարդ, որ չի տեսե, ամեն ինչը մի բան էլ տենալն է օգնում, եթե չտենաս չես էլ կարա մի բան բացատրել։ Ինա Արտայիկ ջան, ով մտնում է սայթ, եթե դուրն չի գալիս, թող վատ բան չգրա, եթե ուզում է լավ բան գրա, թող գրա տղա ջան, դու սխալ ես ասում, այդ էս ձև չեն անում, էս է, որ վատ բանն էդի դու հասկացրել ես, որ ես սխալ եմ ասում կամ խաբում եմ, դու քո տեսակետով գրա, ժողովուրդ կկարդան, էդ ես չեմ ջնջել, իմ որ ասում է շուռ կգան քո ասածով կանեն, կօգտվեն, մեկ ընկար է, 4 հատ տղեքի ես են գիտեմ մեղվապահների, դու 10 մեղուն սատկացրեց, մեկի ասելով որ բուժել էր, վերջում ասի կօգնեմ, թե որ վեց է մեղու կօգնես, ասի հա, օգնեցինք 4 հատից հասավ 16 հատի։ Երկու հատ էլ մայր մեղու եմ ուղարկել իրան Բաքվաստի, ոչ էլ փող եմ առել, ոչ էլ ուզում եմ մտքից էլ առեմ, օգնելու նպատակով, որ այդքան կորուստ ունեցել։ Վերջում աշուները արդեն հա մեղուներից պրծակերեց, ասի դե լավ ա որ պրծրեց, նա դե լավ, շատ չծածկես կողեր, վերջ խորհրդի կարգով տվի, մի երկու օր հետո գրեց, վերջ հոգեպես հանգստացա, ասի ինչ էլ է, դե մարդը որ մեկ հետ անդադ ամեն օր, համարյա ամեն օր գրվես, անհանգստանում ես էլ թե ինչ էլ է։ Վերջապես բիպին որ տվի, խիղճս հանգստացավ։ Ասի լավ է սարը, բա որ այդքան բան կար, էս մի տարի ինչ էր ինձ տանջում ոնց անեմ, ոնց անեմ։ Էդա բիպին տալու է պրծեն մեր ինչ է ստից հարցնում։ Ժորժ ջան, բիպինի հարցն ընդհանրապես ինչ կուզեք տվեք, հիմա ասելով մի փոխեք, որ մեկը ինչ ծրագիր ունի կատարելու, ասենք հայրենիքի նկատմամբ էլի ժողովրդի, եթե ասենք այդտեղ գումար է աշխատում, աշխատեք, բերեք ծախեք, օգնեք, բան արեք, բիպինա ինչ ա։ Դե ես ասում եմ այն, որն անվտանգ ա։ Իսկ ամենաանվտանգն ջերմաօբրաբուտկին ա, արեք, բայց հետո հաջին ծախս ա պետք անել, հաջին տեխնիկա պետք է առնես, հաջին բան ա։ Հաշվի առնելով ժողովրդի վիճակ, այն որ ասում ա սրեդնի վիճակով ուզում ենք ինձ անենք, որ մի որոշ չտուժվի, որ տարին 10 հատ մեղու սատկցնա, 50 հատ մեղու սատկցնա, մեղր կծախա, կարող է այդ բառաբան էլ առնի, լվացքի մեքենա էլ առնի, ամեն ինչ առնի։ Դրա համար էլի եմ խնդրում, եթե մեկն ուզում ա վատ բան գրա, թող ինձ գրա, ցավը տանեմ, խոսալու բան ունեմ։ Դու այս բաներ սխալ ես անում, կամ թող ինձ չզգուշացնա, գրա ցավը տանեմ, այստեղ դու սխալ ես ասում, այստեղ սխալ ես ասում, էսի այս ձևը տանեն, թող լավն գրա, որ գրում են սխալ ես ասում, թող մասնակից են մեր խմբի կամ տարբեր մարդիկ են մտնում YouTube-ով նայում, որ այդ մարդն կարդա իմ արած սխալն, իր առաջարկած ճիշտն։ Եթե ճիշտն չես առաջարկում, եթե առաջարկություն չունես, ես այդ էս մարդին որ բան են անում, դու ախպեր էսի չի լավ։ Ես դրան կարող եմ հիմա շատ սիրուն վիրավորական ասեմ, ուրեմն դու հավ ես։ Որ գլխի ես, ես վատ բան եմ ասում, բայց դու քո իմացած լավն չես ուզում ասես։ Էլ քո այդ գրելն ում ա պետք, որ դու գրում ես չես կարող ասել։ Ոնց որ ես պարոն Սևակ կարդամ չհասկանամ, ասեմ արա դե ճիշտ գրող ա, հասկանում ես։ Դաժե պարոն Սևակյան լսելուց նրա այն արձանն արտակարգ սարքին ոչ թե ինձ կարող, այլ պիտի լպստած քարը լիներ իրա արժեքին համապատասխան պիտի արձան լիներ, գոնե արժեքը որ իրա այդ ժողովրդի կողմից ստացած գնահատականին համապատասխան արձան պիտի սարքին։ Էն հենց արձան որ չսազում, այդ մարդկանց բան են գցում են էլի։ Հիմա էս ա, եթե ուզում ես մի բան թերություն գտնես ի մեջ, դու ճիշտ են գրա, թե ժողովուրդ ասա, այս Սպարտակ ջան, այսքան տարի մեզ խաբել ես, այսքան բան դու մեզ խաբել ես։ Առանց մի ճիշտ գրելու գրում ես, ախպեր, շատ ա էլի, էս թեման է սենց, ստից էլի բան չասի։ Արա դու ասա։ Հիմա ես էդ եմ հասկանում, կամ էդ ձև եմ անում, ուզում եմ լավ բան անեմ։ Դու արեք, Իսկան ժողովուրդ ես չեմ տեսա Հայաստանից մի մարդ վերցամելա բանան ես էլ տենամ ասեմ արա լավ է ես մեկն կա կա մչներ հարցնում են մայրը ոնց տանանք ասում մայրա պտուկից լավ է ախպեր անում ես մի հատ հասարակ բան ասեմ էլի մայր ես տանում ոչ մեկ մայրի համար առաջարկություն չանում ախպեր մայրը ցած երա պծեն մի արա մայրի համար թողում ես ամենալավ մայրն ելնում է Էս ես համոզված եմ, ինչքան ես կամ արդեն 70 տարեկան, 70 տարվա մեր մեղվապահներ պահեր են ամենավատ մեղուն, ամենավատ մայրերով։ Իմացող կա, այդ վարիանտ չկա, խորհուրդ տվողն գլխի չլինի ինչա, ինչ ամենակ ինքն բերք ստանա, այդ մի բերքով ոչ մի բան ինքն չի օգտվի, այդ 7 կիլոնա 7 էլ կմնա, 107 էլ ստանա, մեկը մարդ չի դառնա, բայց 1000 մարդ է խաբում է։ Էդ էլ եմ գրել, էդ շատ բաներ կա, որ դուրներ չի գալիս, դրա համար էլ գրել եմ, ես գիտեմ, ինչի դուր չի գալիս, որ մարդիկ մայրը ստանալ սովորեն, դուր չի գալիս։ Եթե մեկնիկ լվացք չկարանա, երեխա չկարնա պահա, նու ասենք տան մեջ մաքրություն չանա, 7-10 տարի պահեն ինչ անեն, որ հակառակն անա, բաժանվում են, խո իրար չեն խփսպանեն, կամ այդ տղամարդ կարող է իր տուն մարդ չբերի, ընդհանրապես փնտիկ ընկան անում են դուրս։ Իսկ մեր մոտ փնտիկ գնանիկ մտեր են սայթ, ասում են ախպեր, էդի մի ասա, դրանում տես մենակ կոֆեից խոսա, կոֆեն տրինք խմանք, էդ էլ բիպին ա։ Բիպինից խոսան, որ դուրներ կա։ Այդքան հիվանդանոցներ, մարդ հիվանդանում ա, ուժել ձեզի ափսոսանք չկա մեր ժողովրդի նկատմամբ։ Ջահել 10 տարեկան երեխեքն են արդեն, մեղվապահներն են ռակով հիվանդանում։ Ուժելի դու չեք հասկանում։ Այսինքն այդ առաջարկող էս գրողը մեղվապահությունից տեղյակ չէ։ Էնի ապրանք վաճառող է, դրա համար էլ դուր չի գալիս։ Որտեղ սահմաններ բացելու համար, այնա դե շուար բերող ծախողների համար սահման բացել դուր չի գալիս։ Որ մենակ իրանք է տանկան, դե հասարակ գյուղացին փող չունի, որ էդ վռակը։ Դե ինչ ասում ես, այսքանով էս մասին էլի նախդի ճիշտ մոտեցեք գործին, վիրավորական բան մի գրեք, ես վատ բան չեմ անում ժողովրդի համար, շատերն արդեն գիտեն ինչ արդյունք են ասել, մարդ կա, որ այս տարի 30 չէ, 50 մեղու ա կորցրել, 100 ա կորցրել, իսկ մարդ էլ կա, մի հատ չի կորցնի, ես 100% համոզված եմ։ Ես կխնդրեմ գարուն, որ եկավ աշխարհ, այդ մարդիկ սայթի մեջ կգրեն, որ մենք արենք իրա մեթոդով կորուստ չունենք։ Բայց այդ ձեր մեթոդով արի մի հատ մեղու կորուստ տվի։ Ես արի չհասցրի բուժեմ, ու ամեն օր տուն եմ էլի, ամեն օր նայել եմ։ Հայկական մեթոդով ուզում ի տենամ, այդ մեթոդն ինչ ա, որ ես սխալ եմ անում, էլի են գրել։ Ես բիպին չբանցրի, բայց այդ մեթոդով արի, ոնց որ դու եք մեղրը ստանում։ Մեկն էլ նեղացա, ախպեր, դու մեր մեղրին ինենց ռեկլամ ես անում, որ մեզնից չառնեն։ Այդ ցավոտան ես բուժման համար եմ ասել, ոչ թե մեղրի համար։ Եթե դες բուժելով իթում ես չումաշուն, այդ մեղուն որ բնից դուրս չի գալի, մեղրը որ դիս բերա, որ դի պիսուկ չի։ Իսկ բուժած մեղուն, նորմալ մեղուն չի կարա տեղից այդ բանը վերցա սիրոպ։ Բերք է լավ սպանես են մի հատ սիրոպի ձեռ, դա մեղրի ձեռ չտաս։ Կուզես ամանոր մեղր դիր հեպատիտ եմ։ Եթե նի բերք ա բերում, կյանքում այդ մեղրի վրա չի կայնի։ Եթե բերք ա բերում, եթե չի կարում, էդ ա բերա կկայնի։ Դաժե ձև կարաս դու որոշես մեղու հիվանդ ա, թե չի կարում երկար թռնի, թե չէ։ Մեր 15 օր ծաղկափոշի բերելուց հետո որ բերքն սկսում ա բերել, որ 15-16 աշնան ասնում, որ զգում ես արդեն բաները կաթիլներ գցում ա, դու մեղր դիր այդ, բանի, փետակի դեմ, փետակի վրին, ամանոր դիր, եթե մեղու եկավ կայնավ, ուրեմն քո մեղուն հիվանդ ա, չի կարում հեռու էդա բան բերեն, 15 օր մոտիկին բերեց, ուրեմն տրախեինի կլեշ մեջ ընկա, չի կարում էդա բերես, ստիպված դռան դեմ ուտա, դռան դեմն էլ պրծեչկը ստիպված մեղրից պիտի ուտա, հասարակ բան ասա, որ դիմնակ ձեր մեղուն առողջ ա, թե չէ։ Էդ ինդիկատոր ա, մեղր դրիր, մեղուն եկավ նստավ վրեն, ուրեմն չի կարում հեռու թռնի, իր տերիտորիայում որ ինչքան կարում թռնի, բերք չկա, էդի կարաք 100% համոզվեք։ Էսքան տղեկ ջան, էսքան էս մասին, հետո մնացած բուժումներ առանձին կասեմ։ Էս եմ բամբասանքի թեմա էր էլի, Էն սիրեմ, սիրեմ խաղալն ախպեր, ես էլ մեզ ա խանգարում առևտրի մեջ, տեղ ծախել, մեզ ծախեք, ձեր ցավը տանեմ։ Բիպին օգտագործող են, իմ ասելով ոչ մի բան չանը, ձեզնից բիպին կառնի։ Այնց որ ես ձեզ հետ հարցով կոնկուրենտ չեմ, չեմ խանգարում։ Բան կա, որ ասենք մարդիկ հիվանդ են, ասում ես, էս էս բան խման չես, դե իրիկուն մի հատ պերցով կախում ա, որ մրսել ես։ Ասում չէ, 2 օր, 3 օր մնամ, տենամ ոնց ա տաքություն բան, էդ պերցով չեմ խմե, տեղան չեմ, գիտամ բժշկի մոտ տեղ կնշանակա։ Դե բա իր այդ իդան, դե ասում ես, որ այդ տեղը հետ աբսոլյուտ մի կապ չունի, կարող է բուժած, չէ, 3 օրն էլի կա։ Դե բա մեր մոտ մենից է տաբլետի գործա, սա տաբլետկա են խմում, ոչ մեկ իրար չի հավատում։ Դու էլ բիպին ծախի տղի ջան, ես ձեզի չեմ խանգարում։ Բիպին առնող են կյանքում իմ ասելուն չլեսի, այդ 100% համոզված ելեք։ Դες տեսություն տղի ջան, այսքան։ Ես սիրում եմ երկու անգամ տեսություն ասել։